Թուրք գերեզմանապահորդները կպնդրեն ցեղասպանության ժամանակաշրջանի հայկական կանսերը։ Վերջերս Habertürk հեռադեսելային ընկերությունը հարցազրույց վարաձեր Մեգուն հետ այն հազարավոր թուրք գերեզմանապահորդերեն, որոնք կփորձեն գտնել մեկ տար առաջ ցեղասպանության ժամանակաշրջանի մնացած հայկական կանսերը։ Բավական չէ, որ մեյուգես միլիոն հայեր սպանվեցան եւ զրկվեցան իրենց ունեցվածքեն ու հայրենիքեն, հիմա էլ որոշ թուրքեր հպարտությամբ թանկարժեք մեդալներ կմտնեն, բազելով հայկական գերեզմանոցները եւ այլ հնագույն հայկական վայրեր, ինչպիսիք են եկեղեցիները ու դուները։ Ահա Habertürk-ի հարցազրույցին փոխանցակությունը։ Ինչպես կարելի է կողնալ հայկական ոսկին։ Հաղորդավար Օյլում Թալու, իսկ հյուրը Ուղուր Գուլաճ։ Հյուրը, անհավատը Թուրքին ցույց չի դար կանցին դեղը, քանի որ մենք կփորձենք գտնել անհատներուն տրամները։ Մենք կփնրենք հայերուն եւ հույներուն տրամները։ Հաղորդավար, այսպիսով դուք մասնակցեք քանս որոնող եք, հյուրը, այո, հաղորդավար, դուք շատ հետաքրքրական անձնավորություն եք, նախ ձեր քրքերը զարմանալի են, ես կուզեմ այդ քրքերը նվիրել մարդոց, հյուրը, շնորհակալություն, հաղորդավար, կարդեսները, կարդեսներու բացադրությունը, սա շատ զարմանալի քրք է, ի՞նչ է քանս որոնողը, հյուրը, քանս որոնողը ոսկեխույզ է, միակ բանը, որում մասին կմտածեք քանս որոնողը ոսկին է, ուրիշ ոչինչ, անշուշտ անոնք գավերեն այն վայրերը, որ որ ամպուտորեն գփորեն։ Քանս որոնողները շատ քահանի վայրեր գիտեն, որոնց մասին նույնիսկ հնակետները չեն գիտեր։ Սա է ոսկի գտնողը։ Հաղորդաբար, օ, հրաշալի է ոսկի գտնող։ Քանի քանս որոնող գա Թուրքիում էջ։ Հյուրը, ավելի քան 500,000 քանց որոնողներ, որոնք արձանագրված են ընկերության մոտ։ Հաղորդաբար, իսկապես, հյուրը, այո, հաղորդաբար, 500,000 քանց որոնող, հյուրը, մոտավորապես 18 տարի է իվեր այս ոլորտի մեջ եմ։ Ես կարդացրեմ այս սարքերը եւ գվաճարեմ։ Այս պահում 25,000 մարդու ծախածեմ անոնցում է։ Ներկա դրությամբ մենք 130 ընկերություն ենք Թուրքիո մեջ։ Այս ոլորտի մեջ կծառայենք ժողովրդին։ Օրինակ, եթե պետությունը կանսեր որոնողներին խնդրեն բերել բոլոր պատմական իրերը, ապա այդ իրերը թիվով ավելի գլան, քան թանկարաններում մեջ բահվող նյութերը։ Հաղորդավար, օ՜, հյուրը, Թուրքիո մեջ կանսերը գրլան 3 տեսակի՝ թոներով, ամաններով եւ գացաներով։ Հաղորդավար, ինչի մասին խոսեք, ամաններ, թոներ եւ գացաներ։ Հյուրը, այո, հաղորդավար, դուք նկատի ունիք, որ անոնք ամբողջ ոսկին տրած են գացային մեջ, վերեն ծածկած, որովհետեւ այն ադեն տրամադուներ չգային, անոնք փախած են։ Հյուրը, անշուշտ։ Հյուրը, այս աշխատանքը մոտավորապես 100 դարվան պատմություն ունի։ Տեղանության բաղուն գարկը փոկրամասյուններ երկրեն արդակսված են։ Անոնք չեն գրծած իրենց իրերը դանել իրենց հետ։ Հետևաբար զանոնք թաղած են տարբեր դեղերում մեջ, մտածելով, որ պիտի վերադառնան։ Սակայն անոնց մեծ մասը ոչ մեկ ձևով գրծած է վերադառնալ, բայց անոնց ծավակները դարման որոշ ժամանակահատվածի մեջ կուկան Թուրքիա, որ ապրած են իրենց նախնիները։ Իսկ հետո անոնք կփորեն հողը եւ ոնգե գանեն իրենց նախնիներուն թաղած տրամը։ Անոնք կարդեսներ ունին, անոնք հյուրընկալվին իրենց նախնիներուն տրածներուն դունը։ Երբ տանդերը քնանա, անոնք ծուրս կելեն կփորեն հողը, դվերսեն տրամը եւ գմեկնին։ Կանսերու որոնումը կպաշտպանի երկու խումբի։ Առաջին խումբը սաղած է մոդավոր անցյալի փոխրամասյուններով ունեցվածքի որոնումով։ Երկրորդ խումբը փակացած է հին քաղաքագրություններով պատկանող կանսեր որոնողները։ Այնուհետև հյուրը ցույց կտա, թե ինչպես կփնրի իր որոնողական սարքին միջոցով, որ ցավոք չաշխատիր։ Եթե պետությունը քեզ բռնի առաջին անգամ, ապա դուքանք չգա։ Իզմիթի շրջանը հռոմեական գայթության մայրաքաղաքն էր եւ ոն թաղված շատ գեղեցիկ կանսեր կան։ Անշուշտ նաև կան թաղված փոքր կանսեր, որոնք կպատկանին մոդավոր անցյալի փոխրամասյուններուն։ Կախարդանք պետք է գտարվի հոն։ Կանսերը ջիներուն կո բահված են։ Մենք կփնրենք ոսկիե տրամներ։ Ոսկին շատ կարևոր է կանս որոնողներուն համար։ Օրինակ, ոսկիե գամայր պաները պատրաստված արցանները կամ ոսկիե տրամները, ասոնք շատ արժեքավոր են։ Զանոնք կարելի է ամեն դեղ ծախել։ Որոնողները կհալեցնեն իրենց գտած ոսկիները եւ կամ ուղղագիորեն կվաճարեն մաքսանենքներուն կամ գրնամ վաճարել պետության։ Թող այս մարդիկ ինձի արդոնություն տան, ես կգտնեմ այնքան գումար, որով գրնամ վճարել Թուրքիո կառավարության բարդը, արժույթի միջազգային հիմնադրամին։ Հաղորդաբար, իսկ ինչու այդ ոսկին դուրս չի հանվիր։ Հյուրը, որովհետև այդ երկիները չեն պապակեր, որ այս ոսկին դուրս հանվի Թուրքիային։ Կանց որոնողները հետարկված չեն հնագույն քաղաքներով կամ դարասներով։ Անոնց միակ հետաքրքրությունն է գտնել գերեզմանը, փորել զայն վերցնել արժեքավոր իրերը եւ հեռանալ։ Հաղորդաբար, ինչու հնագետները ցես չեն սիրեր։ Հյուրը, որովհետև մենք կգոդրենք պատմական իրերը։ Հաղորդաբար, այսպեսով դուք կսեք, որ մենք կփնրենք վերջին 60-90 տարիներուն դեղանված փոխրամասներու գումարները։ Հյուրը, հաջախորդներու շարքին կան խորհրդանականներ,
բժիշկներ, գործարարներ, պրոֆեսորներ։ Հիմա Քարունը գուկա կանց որոնները աշխուժացած են։ Անոնք ամիսներ շարունակ համբերադարը սպասած են, անոնք հիմա գահարցակեն, ամեն տարի այսպես կլնա։ Այս տարի փորվածներում մեջ հայտնաբերված իրերը դարձյալ կվճարվին արտասահմանի մեջ։ Մենք լուտաբաշ չենք, մենք գավադանք նաև հոգևորին։ Մահմեդականները պետք է հարուստ և հզոր լինեն։ Ինչու մենք պետք է աղքատ լինենք։ Մենք հստակ երգիր ենք, հատուկ երգիր ենք ստեղծված Ալլահին կողմէ։ Հաղորդաբար, շատ շնորհակալ եմ։ Այս խոհերը կթալանեն ոչ միայն հայերուն և մյուս փոքրամասնություններուն պատկանող կանցերը, այլև կխախտեն թրկական օրենքները։ Անհավատալի է, որ այս խոհերը կհայտնվին թրկական հերադեսիլի գայանեն և նման լգդի մեծամտությամբ կբատմեն իրենց քրեական գործերու մասին։ Թուրքիո մեջ խիստ օրենքներ կգործեն կանց որոնորենու թեմ, որոնց թույլտվությունները կսահմանապակվին 30 օրվա ժամկետով և 100 քառակուսի մետր տարածքի վրա։ Գա մշակութային տարածքներ ու երկար ցուցակ, ինչպիսիք են գրոնական վայրերն ու քերեզմանոցները, ուր արտոնագրով կանց որոններուն անգամ թույլ չի դրվի փորել։